այդ մարդը ներկայացնում է Տեղ գյուղից այն կողմը Ադրբեջանի տարածք է ճանաչում, չէ՞։ Ոսկեպարի մեկ էլ Կիրանցու սահմանազատման, սահմանագծման ընթացքում ահագին տներ, ահագին բնակիչների սեփականությունը իրանց ձեռը գցել են, անցել է Ադրբեջանի տարածք, էլի ճանաչելով իրանց կողմից, որ դա Ադրբեջանի տարածք են ճանաչում։ Այդ մարդկանց վերցնում ես, փոխհատուցում անում, ամբողջ գույքը, ամբողջ ինչով այդ մարդիկ ոսկի փոխանցել ես տեղ, բայց արցախայության կարգավիճակում, իրավիճակում, որ այդ մարդիկ ստիպված են եղել դուրս գալ տեղից, սպառնալիքների տակ, ցեղասպանության վտանգի տակ, եկած տեղ դու այդ մարդկանց տարանջատում ես մյուսներից, բոլորս հայ ենք, բոլորս տուժված ենք, չէ՞։ Մի մասում, մի կարգավիճակում տուժվածի կարգավիճակը ուրիշ է, ուրիշ ձևաչափով է, փոխհատուցում են ամբողջ գույքի, ամբողջ իր տան գույք, ստեղ եկած էս մեր արցախահայության տեղահանված, նորից եմ ասում, իրանց մեղքով, իրանց սխալ որոշումներով, իրանց հանցագործ, դավաճան, թող ամեն մեկը իր դիրքորոշումը, ով ինչ գործ ուղղության վրա ինքը իրան դրսևորել է, այդ պատասխանատվությունը ժամանակի ընթացքում կգա։ Բայց այս կարգավիճակում արցախցիներին 40,000, չէ, շատ է, բերեք 30 տանք, չէ, բայց 30-ն էլ է մի քիչ բան, բերեք 20, ի՞նչ ենք անում, ձեռ եք խառնում մեր ժողովրդին, հոգեբանական է ժողովուրդը հարազատներ կորցրած, է ժողովուրդը, որ ասում է, ամեն իր սրբությունը, իր տունը, տեղը, հայրենիքը պատմական հազարամյա տարիներով ունեցած, որ ասում է, հայկական Արցախը կորցրած, դուք եկած տեղ այս մարդկանց բանի տակ գալի, գաք ստեղ ողորմեք, ասեք, մեզ բան արեք, դուք պատասխանատու եք, ձեր մեղքով է եղել այսքանը սա։ Ինչի եք մարդկանց հասցնում, ինչ է, էլ ինչ եք ուզում այս մարդկանցից։ Ինչի եք հասցնում, որ այդ մարդկանց մեջ ամեն անգամ, ամեն տարուկես երկու տարվա ընթացքում դուք իրոք մտածում եք, որ հարցի լուծումներ չեն ճարել, չէ, ոչ, արտագաղթի որոշումներ ա սա բերում։ Ժողովրդին ստիպում է, ժողովրդին ամեն իրավիճակում բան են անում, որ ժողովուրդը թողնեն գնան այս Մայր Հայաստանից։ Մենք էլ չենք ուզում, մենք ուզում ենք ստեղ ապրենք։ Մենք սա մեր հայրենիքն ա, Արցախն էլ եղել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ոչ թե Ադրբեջանի, որովհետև քո բառերով ես ասել, Արցախը Հայաստան ա ու վերջ։ Հիմա այսօր եկել ասում ես Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջություն ա։ Բա որ տեղյակ չես եղել, կամ էլ չես տիրապետել այդքանի, որ ումը ինչ ա, ինչ ղեկավարի մասին ա խոսում։ Դու ժողովրդին բերել ես աղետի հասցրել, ժողովրդին բերել ես ցեղասպանության բերանին կայնեցրել, մարդկանց գերիներին մասին խոսելու, անհետ կորածների հետ կապված, ինչ հարց եք լուծել, ինչ ուղղության վրա եք, ինչ հարց ա լուծվում։